Փետրվարի 4-ից 11-ը Վենուս էլեկտրոնիկ խանութների ցանցում ամբողջ տեսականին կզեղչվի մինչև 70%։ Բոլորս վրթովված ենք Բելարուսի նախագահի ինչ-ինչ խոսքերից։ Ներողություն։ Բայց գուցե փորձենք հասկանալ դրա պատճառները։ Իսկ պատճառները հասկանալու համար խորհուրդ կտամ նորից լսել Սերժ Սարգսյանի եւ Ալեքսանդր Լուկաշենկոյի խոսակցության ձայնագրությունը ու տարբերել, թե ինչպես էին մինչև 2018 թվականը խոսում մեր երկրի ղեկավարի հետ առանց տեսախցիկների, ու ինչպես են խոսում Փաշինյանի հետ հիմա տեսախցիկների առաջ։ Պատկերացնում եք, թե ինչեր են ասում, երբ տեսախցիկներ չկան։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն իր հարցազրույցներում իրեն թույլ է տվել արտահայտություններ, որոնք անընդունելի եմ համարում։ Հայաստանը գնալու տեղ ունի, ավելին, Հայաստանը հստակ նպատակներ ունի։ Հայաստանը շարունակելու է մնալ Եվրոպան եւ ԱՍԻԱՆ կապող աշխարհակահական հանգույց։ Հայաստանն ու Արցախը եղել են ու շարունակելու են մնալ քրիստոնյա աշխարհի դարպասը։ Հայաստանը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի արդար ինքնորոշման երաշխավորն ու աջակիցը։ Մեր երկիրը ոտքի է կանգնելու եւ մաքրվելու է կապիտուլյացիա եւ դրա պատճառը հանդիսացող խմբակին վերընտրելու խայտառակ խարանից։ Մեր երկիրը հմուտ դիվանագիտության միջոցով եւ դրան ուշ տվող արեստավարժ զինված ուժերի գոյությամբ վերականգնելու է արդարությունը տարածաշրջանում։ Բայց այս ամենը տեղի է ունենալու միայն այն ժամանակ, երբ մեր երկրի կառավարչի միջազգային հարաբերությունների զինանոցը չսահմանափակվի իբր պարզաբանում պահանջող, իսկ իրականում լայքեր մուրացող հայացքով։ Ես այս ամբյոնից եւ ոչ միայն բազմիցս պահանջել եմ, որ արտաքին գործերի նախարարությունը որպեսի արձագանքի Ալիևի եւ Էրդողանի լկտի արտահայտություններին։ Բայց այսօր ճանաչանալով Բելարուսի նախագահի արձազրույցի արձագանքին, հասկացա, որ ավելի լավ է չարձագանքեն։ Եվ վերջում Ալեքսանդր Գրիգորիի, մի նույնականացրեք Հայաստանն ու Նիկոլ Փաշինյանին եւ երբեք չկարծեք, որ Հայաստանի Հանրապետության հետ կարող եք խոսել այն նույն ձևով, ինչպես խոսում եք Փաշինյանի հետ։